իմ մեկ օրվա վլոգը, թե ես ինչքան բան եմ հասցնում անել մեկ օրվա ընթացքում։ Ընկերուհիներով որոշեցինք գնալ ամենագեղեցիկ, ամենահրաշալի վայրերից մեկը՝ Խոր Վիրապ։ Մենք այստեղ հիշեցինք մեր մանկությունը, մեր խենթ օրերը, ունեցանք գեղեցիկ լուսանկարներ, գեղեցիկ վիդեոներ և շատ հագեցած վերադարձանք տուն։ Ես ժամ ունեի վերցրած Հայաստանի ամենալավ դիմածնոտային վիրաբույժներից մեկի՝ Վարդան Խաչատրյանի մոտ։ Ես և բժիշկ Խաչատրյանը շատ երկար ճանապարհ ենք անցել ու դեռ անցնելու ենք, որի մասին ես կանդրադառնամ հետագայում։ Հասցրի նաև ծաղիկներ վերցնել և շնորհավորել իմ պարի ուսուցչուհուն, ընկեր Կարինեին, քանզի այսօր նրա ծննդյան օրն էր նաև։ Քեռուս հետ գնացինք իրենց տուն, քանզի այսօր պապիկիս մահվան տարելիցն է և մենք բոլորս հավաքվում ենք, սիրում ենք մենք բարեկամներով հավաքվել, հիշել պատմություններ մեր պապիկների ու տատիկների մասին, հիշել մեր մանկությունից հատվածներ, թե մենք ինչեր ենք արել, ինչ գեղեցիկ պահեր ենք ունեցել։ Հասցրի նաև գովազդի նկարահանում անել, որը մի փոքր ուշ կտեսնեք։ Ասեմ նաև, որ ընկեր Կարինեի ծննդյան օրը դեռևս չէր ավարտվել ու անակնկալները դեռևս շարունակվում էին Նելիի կողմից այս անգամ իր դստեր։ Նելիին օգնեցինք իրականացնել իր մտահաղացումը և մենք բոլորս ամեն ինչ անում ենք, որպեսզի ընկեր Կարինեի օրը տոն դարձնենք։ Դեկորները մեզ տրամադրել է Բուկետ ծաղկի սրահը։ Շնորհակալ ենք Լուսինեին գեղեցիկ ձևավորման համար։ Դրական ու լի էմոցիաներով վերջապես վերադարձա տուն։